Ադրբեջանը լարված է պահում Հայաստանի հետ սահմանները։ Երեկ երեկոյան ադրբեջանցիները 2 ժամից ավելի կրակել են Գեղարքունիքի Կուտ գյուղի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այս մասին Պարաթիվին հայտնեց գյուղի համայնքապետ Սիմա Չիչյանը։ Կուտն այն բնակավայրն է, որի հատվածում 2 ամիս առաջ ադրբեջանցի դիվերսանտներ նանորեն կերպով հատել էին Հայաստանի Հանրապետության պետական սահմանն ու 2 կիլոմետր խորացել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Նախորդին Ադրբեջանը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից գնդակոծել է նաև հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածը։ Մոտ 8 ժամ տևած ինտենսիվ փոխհրաձգության հետևանքով հայկական կողմից հրազենային վիրավորում է ստացել երասխամայքի ղեկավար Ռադիկ Օղիկյանը։ Նա այդ պահին կազմակերպելիս է եղել ադրբեջանցիների գործողությունների հետևանքով տեղանքում բռնկված հրդեհը մարելու աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից վստահեցնում են, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շփման գծի որևէ փոփոխություն թույլ չի տալու։ Քաղաքագետ Արման Գրիգորյանը չի կարծում, որ Ադրբեջանի հրահրած սահմանային այս լարվածությունը կվերածվի լայնամասշտաբ պատերազմի։ Գրիգորյանի դիտարկմամբ թշնամու ագրեսիան մի քանի հանգամանքով է պայմանավորված։ Դրանցից մեկն օրինակ կարող է կապված լինել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ, որի վերաբերյալ հայկական եւ ադրբեջանական կողմերը տարբեր պատկերացումներ ունեն։ Այսինքն կարող է այս սրացումը եւ ոչ միայն այս սրացումը, այլ մյուս սահմանային այդ միջադեպերը ու ճնշումը Հայաստանի վրա Ադրբեջանի կողմից կապված լինել հենց դրա հետ, որ Հայաստանին ստիպեն սահմանել այդ միջանցքը այնպես, ինչպես ադրբեջանցիներին ավելի հարմար, եւ Հայաստանը որոշակիորեն դրան թերևս դիմադրում է։ Արման Գրիգորյանի կարծիքով Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ սահմանային այս ճնշումը հնարավոր է նաև նրա համար, որ Հայաստանը հրաժարվի Արցախի կարգավիճակի հարցից։ Ու քանի դեռ այս հարցերը լուծված չեն, ու քանի դեռ Հայաստանը ռազմական ճանապարհով Ադրբեջանին հակազդելու շատ սահմանափակ կարողություն ունի, կարճաժամկետ բախումներն անխուսափելի կլինեն, ասում է քաղաքագետը։ Բայց մի բան են այդ սահմանային սրացումներն ու բախումները, դերիվ ուրիշ բան է լայնածավալ հարձակումը Հայաստանի վրա։ Անցյալ տարի աշխարհը համարեց, որ դա Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման համար մղվող պատերազմ էր։ Այս դեպքում կհամարեն, որ դա ագրեսիա է Հայաստանի դեմ։ Իսկ թե ինչու հիմա երասխի հատվածում թշնամին լարեց իրավիճակն ու Ալիևը այսօր հապճեպ կերպով մեկնեց Մոսկվա, հանդիպելու Ռուսաստանի Դաշնության նախագահին, քաղաքագետը պայմանավորում է վերջին շրջանում Եվրոպայի ակտիվությամբ։ Հայտարարությունը 2.6 միլիարդ եվրո Հայաստանին տրամադրելու, դա ոչ միայն ակնհայտորեն, դա ոչ միայն նյութական աջակցության, այլ նաև քաղաքական աջակցության ազդանշան էր Եվրոպայի կողմից, և գուցե ինչ-որ հրատապություն դա ավելի հաղորդեց Ալիևի քայլերին։ Հայաստանի և Նախիջևանի սահմանի լարվածությանն առաջինն արձագանքել է հենց Եվրոպան։ Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ-ի հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը Թվիտերյան իր միկրոբլոգում մասնավորապես նշել է, որ Եվրամիությունը պատրաստ է աջակցել կողմերին, միևնույն ժամանակ կոչ անելով զսպվածություն դրսևորել նոր զոհերից խուսափելու համար, ինչպես նաև սահմանային հարցերի շուրջ կառուցողական երկխոսություն սկսել։ Ի դեպ, սահմանային այս լարվածության ֆոնին այսօր հրաժարականի դիմում է ներկայացրել Հայաստանի Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։